Շնորհակալություն, Հայոց Թովանյան, նախ իսկապես դրական է, որ կարևորում եք գաղափարը եւ շատ լավ է, որ ընդհանրապես համակարգային եք նայում այս հարցերին։ Ես ունեմ հարց առաջարկություն այս շրջանակներում, հարցի շրջանակներում հետեւյալը, քանի որ հիմնական զեկուցողը Լանդտատ կրկնում եւ ասում է համաշխարհային բանկի մասնակցության մասին, հնարավոր համարում եք, որ նաեւ համաշխարհային բանկի փորձագետներին հրավիրվի հանձնաժողով եւ ակտիվ քննարկում կազմակերպվի, հրավիրվեն նաեւ բոլոր այն հիմնական դերակատարները, որոնք շարժական գույքի մասով պարտավորությունների առաջացման եւ կատարման առումով պետք է ունենան այդ վստահությունը, խոսքը վերաբերում է ոչ միայն ֆինանսական կազմակերպություններին, նաեւ ըստ այս փաթեթի վարչաիրավական հարաբերությունների վրա էլ է տարածվում, այսինքն հարկային մարմիններ, դատական ակտերի հարկադիր կատարման ծառայություն եւ այլն, որպեսզի ամբողջական լինի քննարկումները, եւ վերջին դիտարկումը կապված օրենքի ամբողջականության հետ։ Տեսեք, քաղաքացիական օրենսգրքում կատարված փոփոխությունը ապահովված իրավունքի հասկացություն առարկան այնքան լայն է ներկայացվում, որի դեպքում, եթե մենք ճշգրտում չենք տալի շարժական գույքի ապահովված իրավունքների մասով, ստացվում է, որ այս հասկացության տակ կարող ենք հասկանալ ամեն ինչ, մինչդեռ նպատակ, ինչպես նշվեց, ոչ թե իրավունքի գրանցումն է, այլ պարոն Ջանգիրյանը դրա մասին հատկապես շեշտեց, հաշվառման մասին է խոսքը գնում, այսինքն տեղեկատվություն հավաքելու մասին է խոսքը գնում, առանց որևէ երաշխավորման, որովհետև որևէ ներկա ձևակերպներով գրանցումը չի բացառում քաղաքացու կողմից իր շարժական գույքը կամ իրավաբանական անձի կողմից իր շարժական գույքը տնորինել, վաճառել եւ այլ եւ այլն, այսինքն այդ սահմանափակումների ներքո չի գործում այս օրենքը եւ այդ տեսակետից իրավունքի գրանցում չի կատարում։ Սա միգուցե մի քիչ նոր բարձ է, բայց էական է, որովհետեւ ճիշտ է, որ իրավամտածողության մեջ անշարժ գույքի մասով մի քիչ առանձնահատկություն կա, բայց պետք է հաշվի առնենք, որ եթե օրենքը ընդամենը տեղեկատվական համակարգ է, նշանակում է նաև այդ տեղեկատվական համակարգն էլ այնքան պետք է ծանրաբեռնված չլինի, որ խոչընդոտ հանդիսանա տնտեսվարման շրջանակներում արդյունավետ գործունեություն ծավալելու առումով։ Մինչդեռ երբ որ նայում ենք, այնքան տեղեկատվություն է պահանջվում, սկսած գույքի որոշակյացման համար պահանջվող տեղեկատվությունից, ավարտված օրինակ էլեկտրոնային գրանցամացյալների դեպքում նաև ինչ-որ թղթային փաստաթղթեր ներկայացնելը, այսինքն ես էլեկտրոնային մտնում, գրանցում եմ կատարում, դիմում եմ տալիս, մի հատ էլ ասում եմ թղթային կրիչներն էլ պիտի ուղարկեմ կամ պիտի սկան անեմ, որ գցեմ այդ նույն համակարգում, այսինքն պրակտիկ նաև առումով խնդիրներ կա։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Մինասյան հարցերի համար։ Ինչ վերաբերում է հանձնաժողով փորձագետներին հրավիրելու կամ բոլոր իրավասու մարմիններին հրավիրելու, ես որպես հարակից զեկուցող խնդիր չեմ տեսնում, պարոն Մկրտչյանը իր պատրաստակամությունը հայտնեց, վստահ եմ հարցին կաջակցի նաև հանձնաժողովի նախագահը եւ խնդիր չենք ունենա ասայության նորմալ քննարկում կազմակերպել առաջինից երկրորդ ընթերցում եւ բոլոր հարցերին ուրեմն մանրամասն անդրադառնալու։ Ինչ վերաբերում է քաղաքացիական օրենսգրքի հետ կապված լրացման, ապա պիտի ասեմ, որ քաղաքացիական իրավունքի տեսանկյունից, քանի որ ես ինքս բավականին, այսպես ասեմ, զգայուն եմ այդ քաղաքացիական օրենսդրության նկատմամբ կատարվող փոփոխությունների հանդեպ, ինքս լինելով այդ ուրեմն առարկայի մասնակետ, պիտի ասեմ, որ տեսեք, զուտ եթե տեսականորեն հասկացության առումով մենք անշարժ շարժական գույքերի տարանջատումը միշտ տվել ենք անշարժ գույքի հասկացությունը, իսկ շարժական գույքի առումով առաջնորդվել մնացորդային սկզբունքով, այսինքն այն ամենը, ինչ անշարժ գույք չէ եւ չի տեղավորվում անշարժ գույք հասկացության մեջ, միշտ համարել ենք շարժական գույք եւ այսպես միշտ են մեկնաբանվել նաեւ քաղաքացիական իրավունքի տեսության մեջ։ Ապահովված իրավունքների տեսանկյունից, այո, իրավացի եք, այնտեղ բավականին լայն հասկացություն է տրվում, որովհետեւ խոսքը վերաբերում է ինչպես գույքային իրավունքներին, դեպ վարձակալության իրավունքը մենք ավանդաբար համարում ենք ոչ թե գույքային, այլ պարտավորական իրավունք, եւ խոսքը վերաբերում է նաեւ պարտավորական իրավունքներին, այսինքն իրավացի եք այստեղ որոշակի առումով ցանկացած գույքի նկատմամբ շարժական գույքի, որը քաղաքացիա իրավական իմաստով 134 հոդվացի հասկացության մեջ չի մտնում, քաղաքացիա իրավական առումով ինչ շարժական գույք որ մնում է, դրա նկատմամբ որևէ իրավունք այդ մարմնում գրանցելու գրանցման ուժով
տեղեկացնելու մյուս մարմիններին, թե ինչպիսի էստեղ բարդություններ եւ նրբություններ կան, ես անկասկած կիսում եմ այն տեսակետը, որ մենք աշխատելու տեղ ունենք եւ պիտի շատ ավելի, այսպես ասեմ, բոլորի համար հստակ լինի։ Ինքը օրենքի տերմինաբանությունը նաեւ բավականին խրթին է, այդ իսկ պատճառով խնդիրներ է առաջացնում ընկալման առումով բոլորի համար, կարծում եմ կանդրադառնալ։